It is with great pleasure that we greet you here at the History Museum of Yerevan. As you are well aware, here today we have Tavush in the Eyes of the World. Artists from 23 different countries are presented in this exhibition. Ովքեր իրենց երկրի գույնով եւ շնչով պատկերել են հայոց գեղատեսիլ Տավուշ աշխարհը։ Տավուշում 10 օր հավարսին բանական համալիրի մոտ մենք ապրեցինք 30 նկարիչների հետ, իրենք շրջեցին ամբողջ հավարսին եւ Տավուշը եւ իրենց տպավորությունները թողեցին այս կտավներում։ Դա միջազգային սիմպոզիում է, որը ամենտեղ կազմակերպվում է, ի փոխանակ մենք իրենց հյուրընկալում ենք, իրենք իրենց նկարները այստեղ նկարում են եւ թողնում են այս երկրին, Հայաստանին կամ էլ հենց կազմակերպիչին։ Այս դեպքում ուրեմն սեպտեմբերի վերջ սիմպոզիումի վերջի օրը ցուցադրվեց Իջևանի Վերնատուն պատկերասրահում եւ մոտ մի ամիս այնտեղ կախված եղան այս նկարները։ Եվ երբ որ դա տեսան ստեղի մշակութային ղեկավարները, ասցին, որ սա պետք է նաեւ երևանցիներին վերել ցույց տալ, որտեղ շատ գեղեցիկ է եւ կլինի հետաքրքիր նաեւ համագործակցություն մշակութային Տավուշից դեպի քաղաք։ Որոշեցի անել այստեղ, որովհետև ուղիղ 3 տարի առաջ այստեղ իմ առաջին անհատական ցուցահանդեսը ես կազմակերպեցի, զգացի, թե ինչքան հարմար եւ օջախային սենց կոմֆորտ կա այստեղ, բոլոր աշխատողների հետ ընկերացել ենք, որոշեցի վերել այստեղ այս ցուցահանդեսը։ Շատ կարևորում եմ Երևանի համագործակցությունը մարզերի հետ եւ մարզերի համագործակցությունը Երևանի հետ։ Անցած տարի մենք այդ շրջանակներում բավականին հետաքրքիր միջոցառումներ ունեցանք Գյումրիում, միջոցառում Վանաձորում, Ստեփանակերտում։ Այս տարի շարունակելու ենք այդ ավանդույթը։ Արդեն Տավուշի մարզպետի հետ նախնական պայմանավորվածություններ ունենք, որ 2020 թվականի ընթացքում անպայման տեղի կունենան Երևանի օրեր Տավուշի մարզում։ Մասնավորապես ուշադրություն կդարձնենք սահմանամերձ գյուղերին, սա ինձ համար կարևոր է շատ, և կարծում եմ մեր կողմից բավականին հետաքրքիր ծրագիր կներկայացնենք Տավուշում եւ նույնը կսպասենք Տավուշից Երևանում։ Յուրաքանչյուր նկարիչի համար սիմպոզիումը շատ լավ բան է։ Ինչի համար? Որովհետեւ դու նկարիչը ստեղծագործում է օտար երկրանկարիչի հետ, նրանից սովորում է ինչ, պատմ նկարիչը մշակույթն է իր պետության, իր տեսակի մշակույթն է ներկայացնում, բայց հաճելի է, որ դու ուրիշ մշակույթի հետ, ուրիշ երկրի նկարիչի հետ ստեղծագործում ես, տեսնում ես իր մտածողությունը, իր պերսոնաժի ինքի ձևի է կառուցում, ինքը եթե չինացի է, չինացու նման է մտածում, եթե հայ է, հայի նման է մտածում։ Ունենքան հետաքրքիր է ներդաշնակությունը, հա, մեկը մյուսի հետ։ Այդ եւ սովորելու բան է, եւ զգալու, եւ ապրելու։ Տարբեր հեքիաթների հետ բախում ես ունենում, էլի։ Տավուշցիներ, Երևանցիներ, սիրելի հայեր։ Citizens of Tavush, Armenians from Yerevan, all of you, welcome. Եթե մենք ասենք, որն է ամենակարևոր, ամենակարևոր ճանապարհը հաղթելու եւ մեր երազանքները իրականացնելու, if we sum up in one sentence what is the best route towards victory, towards achieving success, it would be the following: Դա մշակույթի ճանապարհն է, that is one and only culture. Եվ եթե ասենք, թե որ ամենամեծ խնդիրը մենք ունենք այսօր Հայաստանում մեր երազանքը իրականացնելու համար, if we say what is the greatest obstacle hindering us to achieving our success, դա մշակութային քաղցն է, that would be a hunger of culture, a cultural hunger. Եմ երջանիկ ենք, we are so very glad, որովհետև մենք տաղանդավոր ազգ ենք, that we are a very talented nation.
Եթե այլ ուղություններով, այլ ճանապարներով մենք չենք կարող հաղթել կամ դժվարությամբ կարող ենք հաղթել, ապա այստեղ հեշտությամբ կարող ենք հաղթել, որովհետև մեր տաղանդները սփռված են ամբողջ երկրով եւ ամբողջ աշխարհով. It is true that if we try to conquer, to achieve success via other pathways, it might be quite difficult. However, once we decide upon culture, this is more than possible, since the talented Armenians are spread widespread all around the world. Մենք պետք է գնանք յուրաքանչյուր գյուղ. We should go to each and every village. Մենք պիտի գնանք յուրաքանչյուր տուն, յուրաքանչյուր ընտանիք. We should go and knock the doors of each and every house, each family. Հայտնաբերելու ամենամենափոքր տաղանդը. To identify and reveal the smallest of talents. Հնարավորություն տալու յուրաքանչյուրին դրսևորվելու, եթե ինքը իր մեջ այդ գիրքը ունի. To create opportunities to reveal their talent if the person is willing. Այստեղ մեր երեխաները, որոնք հնչեցրին մեր օրներքերը եւ երգեցին խաղաղության մասին, You heard the children singing here, singing songs of peace. Ներկայացնում են Տավուշի տարբեր բնակավայրեր. They are from different settlements of Տավուշ Մարս.